հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես ինձ համար խելոք աշխատում էի իմ աշխատասենյակում, մեկ էլ տեսնեմ, մի ծերագրավ, ոնց ասեցիք, պարոն Միքայելյան, չէ, մի ծերագրավ չէ, բայց մեկ էլ տեսնեմ, մեր գործընկերներից մեկը իմ մասին ելույթ ա ունենում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամների թեկնածության հարցի քննարկման ժամանակ։ Եվ ասում եմ, թեև հարցը կապ չունի, բայց կներեք, պետք է ասեմ, ունի երկար բան, որ ասենք ընդհանրապես կապ չունի։ Ես ստիպված եմ ուղղակի անդրադառնալ մեր սիրելի գործընկերը, իր ելույթում նշել է, որ ես այսօր տեղեկություններ եմ տարածել, ընդ որում նշել է, որ ստահոտ տեղեկություններ եմ տարածել կապված ԵՊՀ-ում ընտրությունների հետ։ Ես ուզում եմ տեղեկացնել, թե ես ինչ եմ արել, ասենք ես ամբիոնը չեմ օգտագործել, բայց ես ամբիոնը ոնց որ հակառակ օգտագործվում ա, ես իմ Facebook-յան պատի վրա կիսվել եմ հեղափոխության ժամանակ Փաշինյանի մուտքը ԵՊՀ, եւ որ մի մարդ սպիտակ մազերով, որ այսօր հիմա ժամանակավոր պաշտոնակատարի թեկնածու ա, թույլ չի տալի, որ ներս մտնեն, եւ թույլ չի տալի լրագողները մտնեն, եւ Փաշինյանի հետ բանավեճի մեջ ամտնեն, որտեղ Փաշինյանը ներկայանում ա որպես ելքխմբակցության ղեկավար եւ պատգամավոր։ Կիսվել եմ, գրել եմ, որ իշխանությունները այս մարդուն ուզում են դարձնել ԵՊՀ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար։ Ու ասում եմ, այս մարդը հիմա որ տենց վատն էր շակերտների մեջ, հիմա տենց լավն ա դարձել, հեղափոխական ա դարձել, հա, էս ա, ու թե դրա ինչն ա ստահոտ, չգիտեմ, որտեղ տեսանյութ ա էլի, թե ուրիշ բան չեմ կարող։ Իսկ այն, որ իշխանությունները, այսինքն ԿԳՆ-ն եւ պաստորին պարոն Հովանիսյանը նույնպես շագրգրված են, որ այդ մարդը ընտրվի, հենց խոսում ա նրա մասին, որ ինքը արձագանքում ա դրան այս ամբյոնից ուրիշ հարցով։ Հիմա ես ուզում եմ շտկում մտցնել մի քանի բան։ Ասում ա, մի հատ էլ ագրարային համալսարանի մասին էին ստահոտ լուրեր տարածել, դա աշկ փագին կես մեկը բան չեն կանի, բան, ուրեմն լսեք, ագրարային համալսարանի մասին ինչ ասել եմ, ասել եմ, դատի ենք տալու քեզ, ասել եմ, դատի տվեք, դատի չեն տվել, ասել եմ, որ ագրարային համալսարանի խորհրդի մեջ ներառվել են մարդիկ հոգաբարձությունների խորհրդում, իմ քայլը դաշինքից, եւ հորդորել եմ իմ սիրելի գործընկերներին, որ ձեռնպա մնալ այն ժամանակվա բարքերից, այսինքն այն ժամանակ հանրապետականներն էին իրազ մատկանց տանում մտցնում այդ խորհուրդները, ասում եմ, դուք էլ մի արեք, այդքան բան մի արեք, եւ ավելին ասեմ, ինչ կապ ունենք մենք ԵՊՀ-ի հետ, մենք Լուսար Հայաստան կուսակցությունը դիտորդ չի եղել ոչ մի պարագայում, դիտորդ չի լինելու։ Եթե մենք տեսնում ենք միտեղ պրոցես ա գնում, որտեղ սխալ ա պրոցես ա գնում, պետք ա բարձրաձայնենք, եթե ձեզ թվում ա, մենք պետք ա նստենք դիտորդի դերով նայենք, դուք էլ ընտեղ ինչ ուզենաք անեք, չի լինելու այդպես։ Եվ ուղղակի ասում եմ, որ նման պրոցես կա, եւ ոչ մի ստահոտ բան, տեղեկություններ բնավ որևէ պարագայում չեն տարածվել։ Ավելին ասեմ, նաեւ մեր տեղեկություններով կարող ա դա ճիշտ չի, բայց նման խոսակցություններ կա ԵՊՀ-ում, ասում են, որ այդ մարդուն սպիտակ մազերով ուզում են դարձնել ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար, որից հետո պարոն Հովանիսյանը ինքն է ուզում դառնալ ռեկտոր։ Ես ձեզ նախապես տեղեկացնում եմ, ձեզ իմ սիրելի գործընկերներ, եթե ինչ-որ մեկը իշխանության մեջ, որը պատգամավոր ա գործող իշխանական, ուզենա դառնա Մայրբուհի ռեկտոր, դա կլինի բոլորիս կողմից հրճակված սկզբունքի կոպիտ խախտում, որ ասենք մենք ասել ենք, որ կրթական համակարգը չենք քաղաքականացնելու, հիմա գնում ենք անձամբ խառնում ենք այդ բաների մեջ։ Ավելին, որ իբր թե ես քաղաքականացնում եմ, խառնում եմ պրոցեսներին, բան, ուրեմն ես ոչ մի լծակ եւ մի կուսակցություն չունենք, որ ԵՊՀ-ի վրա որևէ ձև, որևէ կերպ ազդենք։ Եթե ձեւի լծակներ միշտ ունի եւ ունենում է իշխանությունը, իշխանությունը կարող է բարի կամ քննել, չմիջամտել, կարող է բարի կամ քննել, միջամտել։ Հիմա քանի որ մենք տեղեկություն ունենք, որ կարող է միջամտել, դրա մասին հայտարել ենք, ընտրությունները կընթանան, կտեսնենք, բայց ես ամբողջովին ես խնդրում եմ այլ հարցերով, այլ բաների մասին, այլ իրադրություններում չօգտագործել, եթե իմ Facebook-յան գրառումը ինչ որ մեկին հուզել ա, թող ինքնը գրառումով ինձ պատասխանը չգանես, ամբիոնը նման նպատակներով օգտագործեն։ Քանի որ առիթը հանձնաժողովի անդամների հարցներ, ուրեմն պետք է տեղեկացնեմ, որ մենք բոլոր անդամներին ընդունել ենք, եւ քանի որ առանձին ամեն անդամի վերաբերյալ նպատակարմար չեմ համարում ելույթ ունենալ, ընդունել ենք եւ բավականին դրական տպավորված ենք։